Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2016 թվականի պետական բյուջեում և կառավարության համապատասխան որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու և Հայաստանի Հանրապետության Արատի, Լոռու, Կոտայքի և Շիրակի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում սուբվենցիոն ծրագրերի այս տարի հաստատված 483 ծրագրային հայտերի պետության համաֆինանսավորման հերթական փուլը, այն վերաբերում է Արարատի, Լոռու, Կոտայքի և Շիրակի մարզերի թվով 21 համայնքների 29 ծրագրերին, մրցույթների արդյունքում գումարի չափը կազմել է 764.385.495 դրամ, որտեղ պետության համաֆինանսավորման մասնաբաժինը կազմում է 363.351.000 դրամ։ Նշեմ, որ այս պահին այնտեղ շինարարական աշխատանքները կատարվում են, համայնքը իր համաֆինանսավորման բաժինը արդեն իսկ հատկացրել է և հիմա կառավարության կողմից հատկացման փուլն է, խնդրում եմ հաստատել, ու եթե թույլ տաք, պարոն վարչապետ, հավելեմ նաև, որ արդեն 22-րդ հարցով հատկացնում ենք շուրջ 18 համայնքների 30 ծրագրերի համար 1.370.563.000-ից պետական մասնաբաժինը 787.643.000 դրամ։ Պարոն Պապիկյան, ո՞նց է ընթանում սուբվենցիոն ծրագրերի կատարումը։ Հիմա մենք հիշում ենք անցյալ տարի, երբ որ խնդիր ենք դրել, որ 10 միլիարդի չափով գոնե սուբվենցիոն ծրագիրը կանցնենք, մեր մասով մենք այն ժամանակ հաշվում ենք, որ 10 միլիարդի սուբվենցիոն ծրագրի իրականացումը այդ նշանակում է, որ մարդիկ արդեն համայնքներում վիզուալ փոփոխությունները պետք է տեսնեն։ Հիմա այս տարի մենք այդ 10 միլիարդը պլյուս, այսինքն 24 միլիարդը ռեալ կարողանում ենք հասցնում ենք իրացնել։ Պարոն վարչապետ, կարծում եմ, որ կմնա հատված, որը եղանակային պատճառներով, տարբեր խնդիրներով հնարավոր է ինչ-որ հատված տեղափոխենք մյուս տարի ծրագրի շարունակականությունը ապահովելու համար, բայց պետության համաֆինանսավորումը մեր կարծիքով կկազմի մոտավորապես 8.5-ից 9.5 միլիարդ դրամ, այսինքն ըստ էության դա ապահովվել է մեր կողմից նշված գումարի շրջանակներում, կարողացել ենք այնքան գումար տրամադրել, որ բոլոր համայնքներից եկած հայտերը ընդունվեն, շուրջ 483 հայտի մասին է խոսքը, ու շարունակականությունն ապահովելով մենք արդեն խոսել ենք հաջորդ տարի ևս 10 միլիարդի մասին, կարծում եմ աճը լինելու է ամեն տարի մի քանի միլիարդ ավելի։ Այո, մենք պետք է այդ խնդիրը դնենք, 10 միլիարդը սուբվենցիոն ծրագրերի համար պետք է լինի մեր մինիմումը, մենք պետք է մինիմում դա ապահովենք և հետագայում արդեն այս տարի, եթե փաստորեն այս տարի 100% անոց կատարողական չենք կարող ունենանք, որ պահին 100% անոց կատարողական ապահովեցինք, պետք է արդեն մյուս տարի ավելացնենք սուբվենցիոն մեր համաֆինանսավորման մասը, ասենք եկեք նախնական տենց գոնե 2 միլիարդի չափով, երբ որ կհասնենք 100%-ի չափի։ Եթե թույլ տաք մի հավելում ուղարկի, քանի որ դուք հարցրեցիք ինչ վիճակում է ընդհանուր պրոցեսը, չեմ կարող միանշանակ պատասխանել, որովհետև տարբեր շինարարական շին աշխատանքների տեսակներով պատկերը տարբեր է։ Մասնավորապես մենք խնդիր ունենք ճանապարհաշինության մասով, որովհետև երբեմն ունենք, երբ մրցույթներ են հայտարարվել, այդ մրցույթներին ուղղակի արձագանքող չկա, որովհետև շինարարները կարծես թե ամբողջությամբ բավարարված են։ Այս խնդիրը շատ լուրջ է, որովհետև ծանրաբեռնված են։ Ծանրաբեռնված, այո։ Ծանրաբեռնված են։ Եվ այստեղ էլի ուզում եմ, ճիշտ է, ճանապարհաշինության ոլորտում մենք այդ խնդիրը քննարկել ենք և ոնց որ թե հստակը, որ անվորակ ճանապարհ չի ընդունվելու, չի վճարվելու, և ես ուզում եմ, որ շինարարության ոլորտում էլ է սուբվենցիոն ծրագրերը իրենք գյուղերում են, համայնքներում են, աչքից հեռու, բայց եկեք պայմանավորվենք, որ Աստված չանի, որևէ տեղ մենք ֆիքսեցինք, որ անվորակ աշխատանքը կատարվել և այդ անվորակ աշխատանքը ընդունվելը։ Այստեղ պետք է բոլորը արձանագրեն, որ ոչ մի տիպի կոմպրոմիս չի լինել, ոչ մի տիպի, ոչ մի արդարացում չի ընդունվելու, որևէ անվորակ աշխատանք Հայաստանի Հանրապետությունում պետք է չարվի ուղղակի։ Շատ լավ, կան հարցեր, ելույթներ, չկան, ըստ այդմ դրվում է
քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։